Hello everyone, what's up? What's up? Ինչ կա, չկա? Մի անգամ ես գրենք. What's up? What's up? Տեղից էլ հենց այն WhatsApp բանի անունը, հա? Որ օգտագործում ենք Viber-ի նման ծառայություն ա. Սկզբում Skype-ներ, հետո Viber, WhatsApp. Այս բառերն են ներկպել. WhatsApp. Իհարկե ընդ է բառը խաղ, հա? What's up-ը, սենց ասած, հա, ինչ կա, այս up-ը, այս դեպքում, այդ բանը, ինչ կա, չկա, հայերենի, այդ կա, չկայի, բան դերն ա տանում, what is up, հա, թազա ինչ ա, ոնց որ դուրս եկել բառացի, up-ը դարել ա, app, app-ն էլ mobile app, հա, հեռախոսային application, հավելված, հայերեն, ասում ենք, application բառից ա, so, what's up, դարել ա, what's up, so, what's up, ինչ կա, չկա. Ողջույններ Չինաստանից, ես Պեկինում եմ ու ստեղ մեր better English-ում եմ աշխատում, արդեն մեր հենց անգլերեն եմ դասավանդում, ես մեր դեմո սենյակն է, այսինքն ծնողները, երեխեքը գալիս են, եթե հələ ստեղ չեն սովորում իրանց երեխեքը, գալիս են, մենք դեմո, այսինքն դեմոնստրատիվ դաս ենք անում, հա, այդ դեմոն էլ գրենք, demo ինքը հապավում է, հա? Demonstration բառից է ցուցադրություն ցուցադրել, հա? Ցուցադրություն demonstration եւ ցուցադրելն էլ to demonstrate, հա, ցուցադրել թե ոնց է աշխատում։ Սա մի խոսքով մեր demo սենյակն է։ Ու քանի որ կրթության ոլորտում ենք, հա, ինչի ես նաեւ դասերը չի անում, քանի որ ես ճանապարհությամբ էի զբաղված, 3 շաբաթ այն չստեղ եմ, 3-րդ շաբաթն ա ոնց որ VPN չկար Չինաստանում, YouTube-ը արգելված է, դրա համար ես չէի կարա, հիմա VPN ունեմ, արդեն կարող եմ։ So, այսօրվա թեման որոշեցի ընտրել education, հա, կրթություն։ Education, կրթություն, ընդհանուր line բառը։ Եվ կա ստեղից էլ to educate, կրթել բառի line իմաստով, կրթել բառը կա։ Կրթության հիմնական 3 sense տեսակ են առանձնացնում, formal education, այսինքն formal, ոնց է հայերեն դա բառը, նո formal կրթություն են ասում, հլա եկեք մի քիչ փորփրենք, տենանք Google Translate-ը ինչ որ խելամիտ տարբերակ կտա, formal sense ոնց հա կարելի պաշտոնական, հա, այդ բառն ա, որ ասում ենք դեն ֆորմալ կհակնվես, ֆորմալ, հələ տեսնենք, տեսնենք English-ից Armenian, ֆորմալ, պաշտոնական, ֆորմալ, ծևական, չէ, օքեյ, մենք հել ենք ֆորմալը օգտագործում, ֆորմալ education, որն ա ֆորմալ կրթությունը, դպրոց, մանկապարտեզ, համալսարան, այն ինչը որ խիստ սենց դասակարգված է, հա, խիստ կազմակերպված է, ամեն ինչը սենց գեր, ինչ են ասում, այնքան չեմ օգտագործի հայերեն, արդեն թռել է, ամեն ինչը վերահսկվում է, հա, ամեն ինչը վերահսկվում է, այդ հիմնական formal education-ն է, եւ formal institution-ներն ու, հա, institution, formal institution-ներում է դա լինում, institution կառույց, formal education, նա institution-ը sense բանի մեջ գրենք, եւ կա non formal, ոչ formal, դրանք էլ դասընթացներն են, հա, կամ այսօր վարելով որ շատ ասում ենք training-ներ, հա, training-ներն են, որ մի օրով, մի քանի ժամով, 2 օրով, 3 օրով լինում է, 7, 10, մի քիչ ավել օրանոց training-ներն են, հա, լինում է քո երկրում, չգիտեմ, խմբով գնում եք Ախվերան, Ծաղկաձոր, ես իմ ուրիշ տեղեր, լինում է քաղաքից, երկրից դուրս ենք գնում, հա, օրինակ Վրաստան, Մոլդովա, Ուկրաինա, լյուբոյ երկիր, հա, ամեն տեղ էլ կարելի է, դա ոչ ֆորմալն է, որը հիմնականում հասարակական կազմակերպություններն են անում, բայց ոչ միայն, էլի ամեն ինստիտուտը նաև ֆորմալ ինստիտուտները, օրինակ համալսարանը, հա, որտեղ հիմնական formal education-ը, համալսարանը նույնպես կարա ոչ ֆորմալը տենց ինչ որ բան ունենա, կենտրոն կամ ոչ ֆորմալ
կրթական միջոցառումներ են իրականացնի։ Եվ կա informal, informally ու non-formally տարբերությունը, այն informally, երբ որ ոչ մեկ քեզ չի սովորացնում, հա, նստացնում, բացատրում, non-formal-ը չնայած որ խաղերի միջոցով են կանոմ, ինքը ասենց դասական, ավանդական չի, ասենց չես գրում, հա, այն ավանդական հին ձևերով, չէ, քեզ չեն պարտադրում անգիր անել մի տոննա բաներ, հիմնական պրեզենտացիաներ ու խաղեր են, ու կա ոչ ֆորմալ շփում, կրակի շուրջ, մաֆիա խաղալով եւ այլն եւ այլն, ինֆորմալը այն է, երբ որ դու տենում ես ու սովորում ես, հա, շատ հաճախ է այդ, օրինակ կարող է ու հավանաբար քեզ ոչ մեկ չի նստե մի քանի ժամ կամ մի քանի օր բացարձակ թե ոնց են օգտագործում պատառաքաղը, հա, դու դա տեսել ես ու դու սովորել ես թե ոնց է օգտագործվում, կամ չնայած որ շատ բառեր մենք սովորում ենք դպրոցում, հա, դասակարգված, բայց լիքը բառերը դպրոցից դուրս ենք չէ սովորում լսելով, քերին է սովորացնում ոնց քֆրտել, ենթադրենք, կամ չել սովորացնում, հա, որտեվ այդ եթե սովորացնում է, կարա ընկնի non-formally մեջ, դու լսում ես, հա, ոնց է, ասենք թե թեկուզ մամատ կամ ես իմով ինչ-որ մեկին քրֆում, կամ երկու ընկերներդ ոնց են իրար հետ խոսում, հա, ինչ-որ բարեր ես սովորում, դա informal-ն է, մի խոսքով սովորում ես տենալով ու ընկալելով, հասկանալով, եւ ցենց շատ հետաքրքիր ֆրազա կա, to learn, նախ ես բառնայինք learn, սովորել, հա, to learn, սովորել, եւ կա շատ հետաքրքիր գաղափար, learning by doing, սովորել անելով, հա, այսինքն ես օրինակ հենց մեր այս կորսի տեղը, այս դեմոները իրանք հատուկ ընթացակարգ ունեն, մի մասը իմ համար իրանք non-formal training են կազմակերպում, հա, ինձ ցույց են տալիս, ով որ գիտի ոնց արվում, անում է, որ ես է սովորեմ, բայց մի մասն էլ I'm learning by doing, հա, ես մի քանի անգամ անում եմ այդ նույն դեմոն ու անելով ավելի լավ եմ սովորում, թե ոնց է հետ ամեն ինչը աշխատում, սա էլ learning by doing, շատ լավ մեխանիզմ է, շատ օգտակար, formal կրթությունը ինքը ամեն դեպքում սահմանափակ է իր, ինչ ասեմ, ուժը, իշխանությունը, ինչքան էլ որ աստվածացնեն, հատկապես 20-րդ դարում, այսօրվա դարում մենք տեսնում ենք, որ ֆորմալ կրթությունը շատ սպეციფიկ ինչ-որ սահմաններ ունի, պետքական է, բայց շատ թույլ է առանց մի շարք այլ բաղադրիչների, հա, ու շատ-շատ հասարակություններ, հատկապես զարգացած հասարակությունները խնդիր ունեն համալսարանների, հա, որտեվ դիմորդներ շատ-շատ երիտասարդներ չեն ուզում, ասենք թե սովորեն, դիպլոմ ստանան, շատերը հատկապես օրինակ Ամերիկայում աշխատում են, ու խեղճ ուսանողները հաճախ ֆորմալ կրթական համակարգի դեպքում պարտքերի տակ են լինում, ու իրանք ստիպված են լինում երկու տեղ աշխատել ու մի հատ էլ հետը սովորել, ու շատերը ասում են, պետք է սա սովորելը, եթե համ պարտքի տակ եմ ընկնում, ես կան եկավարձ պետք տամ եւ այլն, ընտրում են աշխատանքը, մի կամ երկու աշխատանք, կամ դու սեն գալի կամ ընդհանրապես չեն էլ աշխատում, հա, հատկապես այսօրվա դարում, հատկապես որ կարելի է փող աշխատել YouTube-ով, հա, ամեն տեսակ այլ ձևերով, ու լիքը նոր մասնագիտություններ կան, որ 30 տարի առաջ չկային, հա, մի խոսքով այս էլ մեր education-ի 3 հիմնական տեսակները, հա, ու երեքն էլ իհարկե ամեն մարդու կյանքում աշխատում են, այստեղ չկա որ սա ավելի լավն է, սա ավելի վատն է, հա, կամ առաջինը էս է, երկրորդն է, իրականում իրանք փող կապակցված են, հիմա իմ ցուցամատը ավելի լավը չի, քան իմ, ասենք թե, միջնամատը, հա, երկուսն էլ 5-ն էլ իրականում ես 5-ի կարիքն էլ ունեմ, հա, եթե մեկը կդրեն, ահա որ ցավալի կլինի իմ համար, նույնը էս բանն է, հիմա education բառի հետ կապված մի հատ sense բառել կա, to educate, բացի կա educator, որը մի կողմից հազվադեպ հանդիպող բառ է, մյուս կողմից շատ հետաքրքիր կոնցեպտ է, ուրեմն to educate կրթել լայն իմաստով, to teach դասավանդել, հա, եւ կա Հայաստանում էլ կա, չէ՞, այնպես բան teach Armenia, եթե ճիշտ եմ հիշում անունը, ոնց որ հենց sense էր, ոնց որ դասավանդիր Հայաստան, եթե ճիշտ եմ
թարգմանում թող ինձ ներեն իրանք, եթե սխալեմ, դասավանդիր Հայաստան, հիշում, եթե սխալեմ, հիշում, բայց ինձ թվում է սենց էր, to teach, ոնց որ էլի կրթել, բայց ավելի սպեցիֆիկ իմաստով, ոնց որ դասավանդել, ուսուցանել, հա, teacher, հա, teacher, ուսուցիչ, դասատու, հա, հատկապես դպրոցների դասատուներն էլ, իսկ օրինակ, ես օրինակ ոչ ֆորմալ կրթության միջոցով եմ, հա, կրթում, ու ես ինձ teacher, ինձ անհարմար է այդ բառը, շատ մարդիկ դպրոցում ուսուցիչ չեն, ֆորմալ ինչ-որ հաստատությունում ուսուցիչ չեն, բայց իրանք սովորացնում են, հա, YouTube-ով, իրանց ալիքներով, տարբեր ձևերով, տարբեր-տարբեր բառեր իրանք կարան ընտրեն իրանք նկարագրելու համար, թե ով եմ ես, ինչ եմ անում, այդ հետաքրքիր բառերից մեկն էլ է սա, educator, հա, ես ոնց որ լուսավորող եմ կամ կրթող եմ բառի լայն իմաստով, հա, բայց ոչ դասատու։ Հիմա education-ի հետ կապված ուրիշ ինչ է տարբեր բաներ կարելի ասել։ Նո, մենք հիմնական ֆորմալ կրթության մեջ kindergarten, սա գերմաներենից է ոնց որ էս բառը գալիս, հա, հետաքրքիր է։ Kindergarten մանկապարտեզ, հա, kinder, հենց kinder surprise, հա, մեր սիրուն kinderները, որ սիրում ենք, հիմա էլ ենք սիրում ուտել։ Kinder երեխանա եւ garden նույն անգլերենի garden, այգի բառն է, հա, kindergarten հայերենում է բառացիա, մանկապարտեզ, մանկապարտեզ, հետո ուրեմն դպրոց school հիմնականում սենց բան կա, ու շատ համակարգերում կա elementary school, հա, տարական դպրոց, հետո կա նայած որտեղ ոնց կասեն ինչ համակարգը կա, high school, մի անգամից high school գրենք, հա, ես էլ ավակ դպրոցն է, եւ երբեմն college, college-ը որոշ տեղեր նույն high school-ն է ու մի քանի բան գումարած, հա, կամ երբեմն ինքն իրանով լրիվ առանձին բան է ըստ երկրի, ըստ կրթական համակարգի, եւ հետո արդեն դպրոցից հետո, college-ից հետո գալիս է university, հա, համալսարան, եւ university-ում մենք ունենք հիմնականում undergraduate, որ հենա չունես ոչ մի կոչում, հա, նոր-նոր սովորում ես, ունենք graduate, to graduate, հա, այսինքն բայա ինչ անել, ավարտել, հա, երբ որ արդեն ավարտել ես համալսարանդ, եւ նո կա post graduate, ոնց որ լրիվ վերջնական ես ավարտել, undergraduate-ները այն ուսանողներն են, ովքեր որ հələ չունեն ոչ մի կոչում համալսարանում, հա, համալսարանում ինչ են ունենում, bachelor's degree, հա, բակալավրի կոչում կարող ենք sense ասենք, հա, bachelor's, հետո master's degree, եւ master's-ից հետո doctor, հա, doctors, հաճախ դիպլոմների այս կրթության այս ոլորտի դեպքում սենց կարահանդիպի BA, հա, BA, որը նույն bachelor-ն է, կամ ասենք MA, master-ն է, հա, կա օրինակ DPH, doctor of philosophy, doctor of philosophy, հա, ասենք ընդ որանում էս ինչ բաների տեխնացու, հա, շատ բառացի փիլիսոփայության բժիշկ, այս էս դոկտորը, հա, տենց լայն իմաստով ենք օգտագործում, երևի հələ որ էսքանը կոմենտներում ով ինչ կարա ուզում է խնդրեմ ավելացրեք, եթե հանկարծ ինչ որ վրիպակներ լինի կամ լրացումներ ուզենակ խնդրեմ համեցեք, երևի էսքանը ընդհանուր կրթական ոլորտից, եվ օրինակ ես ինքս հենց հիմա աշխատում եմ training school, հա, դες ինչ հետաքրքիր բան է, սովորական school չի, հա, դասական ավանդական դպրոցներ կան, եւ կա training school, to train մարզել բառն է, հա, to train մարզել, հա, ինչքան հետաքրքիր տարբեր բառեր կային, հա, to educate կրթել, հա, to teach դասավանդել, ուսուցանել, եւ
հիմա նաև ունենք to train, մարզել, հաճախ այ տրեներ, դաժե որ ռուսերենում, հա, ռուսները վեկալել են, հետո մենք հայերենը վեկալել ենք հայերենում, տրեներ, հա, trainer, այս բառից է գալիս, to train, մարզել, trainer, մարզիչ, հա, կամ մարզող շատ բառացի։ Եվ training-ը ոչ միայն սպորտային այդ մարզումներն են, հա, ոչ միայն մկանների համար, այլև մտավոր ու ուրիշ տեսակ բաների։ Մերը, սենց ասած, մենք անգլերեն ենք հենց մարզում, երեխեքը շաբաթը երկու անգամ գալիս են մեր մոտ, հա, մի դասարանը, սենց ասած, հա, 2-3 տարեկանից մինչև teenager-ներ, հա, 13-14 տարեկան, որ շաբաթը երկու անգամ գալիս է մարզելու համար, հա, իր միտքը հատկապես անգլերենի, անգլերեն առարկայի առումով։ Մենակ անգլերենա դասավանդում, դրա համար էլ better english-ա կոչվում։ Այսա մեր, մենք ամեն ինչ ունենք, սումկաներ ունենք, հա, սենց դաժե այս բաներնա, էլի մեր լոգոյով, երեխեքի անունները, հա, երբ որ նոր դասարանա կամ նոր ուսուցիչա, գրում ենք անունները ու կպցնում ենք էլի մեր լոգոյով, խաղալիքներ ունենք, շատ հետաքրքիր, մեր խոսքով սենց բազմազան բանա։ Դպրոց։ Հիմա ստեղ ես ուզում եմ ավարտեմ, եկեք Սադգուրուից մի բան նայենք, okay, ստեղ շատ հետաքրքիր կոդ կար, ահ, ինձ ահա որ դուր ա գալիս, ես ոնց որ, Express VPN-ը, այս VPN-ով ա, որ ես միանում եմ Google, YouTube, թե չէ, լրիվ արգելված ա Չինաստանում, սրանք չկա, ու հենց հիմա էլ ինչ-որ խնդիր ունեմ, չի թարմանում էջը, ապսոս, էլ են, մի հատը փորձենք, Okay, ստեղ եկավ, երկու տարբեր մտացող մարդիկ են, տարբեր մտացողներ, ուրեմն, առաջին միտքը, a mind, all logic, is like a knife, all blade, it makes the hand bleed that uses it. Ոնց աննենք, մի քիչ բարդ կլինի սկսնակների համար, դրա համար ես առաջինը ես կասեմ, կվերլուծենք մի քիչ, այս երկրորդը, Սադգուրուինը, տնային կլինի, հա, դուք ինքներդ փորձեք հասկանալ, ուրեմն, a mind, the mind, all logic, is like a knife, all blade. A mind all logic, ստեղ ինքը գրական անգլերենը, հա, դաժե ես առաջին անգամ կարդալուս չհասկացա ինչի նկատի ունի, մի քիչ մտածեցի, նոր հասկացա, իրան կարելի է նաև ավելի պարզ անգլերենով սենց գրել, a mind that, կամ which is composed of only logic, հա, ես մի քանի սենց ասաց բացատրական բառը, հա, ինքը հանել, a mind, all logic, which is composed of only, նու ես all-ը հարկե ստեղ իմ գրած բարերի հետ չի բրնում, ինքը փոխարինել է, հա, մենակ սենց, a mind, all logic, is like a knife, all, ու knife-ի դեպքում էլ, հա, ստեղ մի քանի բացատրական բառ կարար լիներ, որ ավելի հեշտ լիներ, բայց դե իհարկե գրողը փիլիսոփայա իրավունք ունի ու գրականության մեջ սենց չի կարելի բանական այդ կանոններով վերլուծել ու հենց իրա մեջբերումն էլ հենց այս թեմայի հետ կապված կրթության ոլորտին շատ առնչվող, ուրեմն a mind միտքն է, հա, միտք, logic բանականություն, միտքը, որ մենակ բանականություն է, հա, նման է, is like, to like, հավանել, հա, I like you, ես կեզ հավանում եմ, բայց իրա երկրորդ իմաստը, հա, ոնց որ կարծես, a mind all logic, մենակ բանականությունից բաղկացած միտքը, ոնց որ, կամ նմանա դանակի, որը
բաղկացած է մենակ այդ կտրող մասից, հա, բռնիչ, բռնակ չունի, մենակ այդ կտրող այդ բանը, հա, որը կոչվում ենք blade. Blade հլը հայերենում տենակ ինչ կա, չկա blade. Blade. Բերոն, scythe, երևի է սա, scythe. Հա, մենակ այդ կտրող մասն է. Եվ it makes the hand bleed that uses it. It makes the hand bleed that uses it. Էլի մի քիչ sense արխայիկ, մի քիչ արիստոկրատիկ գրական անգլերենով է ինքը գրում։ Ասում է, դա դրա պատճառով, այդ տեսակ դանակի պատճառով, հա, այն ձեռը, որ օգտագործում է իրան, արնակամ է լինում։ Հա, to bleed, blood արուննա եւ to bleed արուն գալնա, հա, այդ արուն գալու process-նա։ Պատկերացրեցինք, չէ, դանակ, որը ունի բռնակ, մենակ այդ լեզվին, հա, այդ side-նա, եթե այդ side-ից ես բռնում ինչ որ թեկուս ծմերուկ կամ եսիմ ինչ կտրելու համար, իհարկե խնդիրներ կունենաս, ինչքան սուր լինի հատկապես, ինչքան ամուր ինչ որ բան կդրես, սաղ արնակամ կանեն մատերդ, հա։ Իհարկե այս միտքը լիքը մարդկանց կարա անհասկանալի լինի, պետքա հասկանալ, վերլուծել, թե ինչի մասին է խոսքը, ու ավելի լավ հասկանալու համար պետքա մի քիչ նաև յոգային ծանոթ լինել։ Յոգայի մեջ բանականությունը շատ կարևոր է, բայց ինքը համարվում է այդ դանակը, իսկ դանակը օգտագործողը ձեռն է, հա, ձեռնել մտքի մի այլ մասն է։ Մեր միտքը մենակ բանականություն չի, հա, հիշողություն, բանականություն, ինքնություն, գիտակցություն, հա, այս 4-ն էլ ամեն մեկը հերթական 4 բաղկացուցիչներ ունի, հա, 16, դրանից ավելի մանր ինչ որ բաղկացուցիչներ էլ կան, ու մեր կրթական համակարգի խնդիրը, հա, հատկապես 20-րդ դարում ողջ մոլորակով մեկ տենում էինք, ու 20-րդից առաջ էլ մի քիչ, քանի որ միջնադարում եկեղեցին արգելել էր ամեն ինչ, նաև մտածել է բանականությունը, հա, մենակ պետք է հավատայիր ու ու չքննեիր, մենք մի քիչ բնական դա process էր, սկսեցինք հակառակը կորել մենակ բանականության մեջ, հա, այն գումարած պե հավասարեցե, եթե ասենց ապա անենց, ու բանականությամբ, հա, մենակ փորձում ենք բանականությամբ արդարացնել կամ հասկանալ մեզ շրջապատող մոլորակը, ու ստե իհարկե անիմաստ կլինի փիլիսոփայել, հա, կամ փորձել նոր տեսություն, որ այս ճիշտը էս է, այդ նախորդը սխալ էր, բայց այս մեկնաբանությունը, այս գաղափարը շատ հետաքրքիր պատուհան է բացում դեպի մտածողության լրիվ այլ մոդել, հա, որը գրքերի ֆորմալ ինստիտուտների, ուսումնասիրությունների աշխարհը չի մենակ, հա, ու ոնց որ պտուղը կածարի վրա, մենք սիրում ենք այդ պտուղը ուտել, հա, այսինքն ունենք բանականություն, սիրում ենք խաղալ մեր բանականությամբ, բայց այդ պտուղը ունի նաև ճուղ, հա, ճուղը ունի բուն, բունը ունի արմատներ, կարելի է այդպես համեմատել։ Եվ երկրորդը, Սադգուրուն, one should use information and logic like a drunkard would use a lamp post only for support, not for illumination. Սա տնային հանձնարություն է, հա, դուք ինքներդ նայեք, վերլուծեք, հասկացեք, շատ հետաքրքիր գաղափար է, ու քանի որ մեր channel-ում մենակ ես չեմ Սադգուրուի sense fanat, կարելի ասել, հա, կամ իրան ուրشادիր հետևող, իր մտքերից զարմացող, ոգեշնչվող, նաև հաստատ ձեզ էլ հաճելի կլինի, սիրելի ինքերներ, ովքեր որ ճանաչում են, դաժե մի աշակերտ, ու աշակերտի չասեմ, մի բաժանորդ կա, հա, մեր channel-ում, որ մեկնաբանություն է թողել նախորդ վիդեոներից մեկում, որ ինքը սկսել է անգլերեն սովորել մենակ այն բանի համար, որ Սադգուրուի վիդեոները լսի անգլերենով, հա, որտեվ Սադգուրուն անգլերեն է շատ տեղեր խոսում։ Մի խոսքով, սենց դաս, լավ եղեք, հաճելի օր, բայ-բայ։